Գիտականուղու մեկնարկը Երևանի պետական համալսարան, հետո ֆիզիոլոգիայի ինստիտուտ։ Այսօր արդեն Լոնդոնի Գրինվիչի համալսարանի պրոֆեսոր Սահակ Հովսեփյանը պարբերաբար գալիս է Հայաստան կենսաբանության ոլորտի համաշխարային հաջողություններն ու իր հետազոտական և կիրառական նշանակության նախագծերը ներկայացնում հայ գործընկերներին։ Ես նորից ֆիզիոլոգիայի ինստիտուտում եմ, որտեղ գրանցել եմ կյանքիս առաջին լուրջ հաջողությունները։ Դրանք ինձ համար եղել են թրիչքային տարիներ։ Ղեկավարս Ֆանարջան Պրոֆեսորի ղեկավարած խմբերը նոր խոսք էին ասում համաշխարհային գիտության մեջ, նյարդաֆիզիոլոգիայի տարբեր ուղղություններ, որոնք հետազոտվում էին այստեղ խորհրդային միությունում համարվում էին առաջադեմ ճյուղեր։ Պրոֆեսոր Հովսեփյանի հետազոտությունները մոլեկուլային և բջջային նյարդակենսաբանության, նեյրոպատկերման, նեյրոդեգեներատիվ և նյարդահոգեբուժական հիվանդությունների ոլորտներում են։ Միշտ ասում է, իր հաջողությունների համար երախտապարտ է Ֆանարջյանին։ Հենց նրա շնորհիվ գիտնականին և մյուս գիտաշխատողներին հրավիրում էին աշխատելու շատ երկրների կենտրոններում։ Դա մի փուլ էր, երբ ինստիտուտը բարձր դիրք ուներ 15 հանրապետությունների մասշտաբով։ Հետո եկան դժվար ժամանակներ, Ֆանարջյանի առողջական վիճակը ծանր էր։ Իր խորհրդով մասնագիտական գործունեությունս շարունակեցի Սանկտ Պետերբուրգում, որտեղից ճանապարհը բացվեց դեպի Եվրոպա։ Գերմանիա, Իռլանդիա, Միացյալ Նահանգներ, Կանադա, այս պահի կանգառը Միացյալ Թագավորություն, Լոնդոնի Գրինվիչի համալսարան։ Օգտագործելով նեյրոֆիզիոլոգիական մոլեկուլային զոնդերը և պատկերագրությունը, պրոֆեսորի աշխատանքը պարզաբանում է ուղեղի հիվանդությունների պաթոլոգիայի հարցերի լայն շրջանակ։ Գիտական ճանապարհին ղեկավարել է Դուբլինի, Մյունխենի, Պրահայի ևս 7 եվրոպական քաղաքների հետազոտական ինստիտուտներ։ Իմ հետազոտություններում ես օգտագործում եմ կենսապատկերավորումը նախկլինիկական մոդելներում, ուսումնասիրում կենսաբանության հիմնական և հարակից ուղղությունները։ Պետք է ասեմ, որ այստեղի մասնագետները ևս մեծ ձեռքբերումներ ունեն կենսապատկերավորման ոլորտում։ Նրանց հետազոտությունները, ինչ խոսք, կառուցված են միջազգային չափանիշներով։ Կիրառական մոլեկուլային կենսաբանության ինստիտուտի ղեկավարը վստահեցնում է, մեր ժամանակներում հատկապես մարդու ֆիզիոլոգիան դարձել է արդիական հետազոտության թեմա։ Շատ հիվանդություններ հատկապես հոգեկան բնույթի չունեն գիտական սահմանում։ Երևանում գտնվելու օրերին տեղի մասնագետների հետ կքննարկի նաև իհայտ եկած նոր երևույթներ, որոնց մասին աշխարհը դեռևս չի խոսում։ Վահե Դավթյան, Ժիրայր Հաբեթյան, Լուրեր։